Արդարադատության նախարարությունը մշակել ու իրավական ակտերի հրապարակման կայքում քննարկման է դրել ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի նախագիծը։ Եթե օրենսդիրը հավանություն տա նախագծին, հնարավոր կլինի բռնագանձել գույքը, որի ձեռքբերումը չի հիմնավորվում օրինական եկամտի աղբյուրներով։ Թիրախում կհայտնվի ապօրինի ծագում և 50 միլիոն դրամը գերազանցող ապօրինի գույքը։ Քրեական պատասխանատվություն չի նախատեսված գույքի սեփականատիրոջ նկատմամբ։ Հայաստանը 2007 թվականին վավերացրել է ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ պայքարի կոնվենցիան, որում կան նշում առանց մեղադրական դատավճռի գույքի բռնագանձման անհրաժեշտության մասին։ Այս գաղափարը նաև նոր իշխանության առանցքային խոստումներից է։ Ապրիլի 19-ի խորհրդակցությանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է, որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը պետք է թիրախավորի կոռուպցիոներներին, և մեկ կարևոր պահ, առանց մեղադրական դատավճռի գույքի բռնագանձում չի նշանակում, թե դա արվում է առանց դատարանի որոշման։ Պարզապես բռնագանձում կատարվում է ոչ թե քրեական դատավարությանը, այլ քաղաքացիական դատավարությանը բնորոշ կանոններով։ Ըստ վարչապետի, անշարժ գույք ձեռք բերել փորձող բազմաթիվ ներդրողներ բախվում են անտրամաբանական գների։ Պարզվում է ծիծաղելի գներով գույք ձեռք բերած պաշտոնյան փորձում է այն վաճառել միլիոնավոր դոլարների հասնող գնով։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, այսօր խնդիր է դրված ոչ թե ուղղակի ներդնել այս ինստիտուտը, այլ լուծել երեք խնդիր։ Առաջինը, որպեսզի մենք համոզված լինենք, որ սա գողացված ակտիվների վերադարձի գործուն մեխանիզմ է, երկրորդ, որ սա քաղաքական վենդետայի գործիք լինել չի կարող, և երրորդ, որ այս ողջ գործընթացի ընթացքում մենք ի վիճակի կլինենք ապահովել մարդու իրավունքների լիարժեք պաշտպանությունը, և Հայաստանի Հանրապետությունը այս իմաստով որևէ նեգատիվ ազդեցություն չի ունենա։ Թե Հայաստանի նախկին պաշտոնյաները ինչ շքեղության առանձնատներ են ձեռք բերել, Ֆակտոր TV-ի ներկայացրել է դեռ մեկ տարի առաջ։ Այսպես Երևանի ամենաբարձր կադաստրային արժեք ունեցող առանձնատունը պատկանում է Ռուսաստանի հայերի միության նախագահ Արամ Աբրահամյանի եղբորը, Գագիկ Աբրահամյանին։ Գույքի արժեքը 428 միլիոն դրամ է։ Երկրորդ ամենաթանկ առանձնատունը պատկանում է Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի կնոջը, Նունե Նիկոլյանին, 398 միլիոն դրամ։ Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Վարդան Հարությունյանի կնոջ Զարինե Դանիելյանի անվանպ է գրանցված 338.5 միլիոն դրամ արժեք ունեցող այս դղյակը։ Զավարյան փողոցում գտնվող 333 միլիոն դրամ արժեք ունեցող բազմաբնակարան այս շենքը պատկանում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Խաչատուր Սուքյասյանին և նրա եղբայրներին։ Երևանի հաջորդ ամենաթանկ տունը գրանցված է նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի եղբոր Վլադիմիր Կարապետյանի անունով, կադաստրային արժեքը 330 միլիոն դրամ է։ Մեծահարուստ սեփականատերերի ցանկում տեղ ունի նաև նախկին վարչապետերից Հովիկ Աբրահամյանը, ում պատկանում է ազգային ժողովի շենքի նմանությամբ կառուցված այս տունը։ Այն ունի 310 միլիոն դրամ արժեք։ Սարալանջի բարձունքում է գտնվում Սերժ Սարգսյանի վերահսկողական ծառայության նախկին պետ Հովհանես Հովանիսյանի առանձնատունը, որն արժե 297 միլիոն դրամ։ 280 միլիոն դրամանոց այս առանձնատունը պատկանում է Տաշիր գրուպի հիմնադիր Սամվել Կարապետյանին, թեև գրանցումն արված է Կարինե Կարապետյանի անունով։ Մայրաքաղաքից դուրս ամենաթանկ առանձնատունը պատկանում է գործարար Գագիկ Ծառուկյանին, կադաստրային արժեքը 534 միլիոն դրամ է, նրա կնոջ Ջավահիր Ծառուկյանի անունով է գրանցված 181 միլիոն դրամ կադաստրային արժեքով առանձնատուն։ Ծառուկյան ընտանիքի դուստր Գայանե Ծառուկյանի բնակարանը 147 միլիոն դրամ արժեք ունի։ Չի բացառվում, որ այս առանձնատներից որոշները նոր ընդունվելի կորենքով բռնագանձվեն ապօրինի ծագում ունենալու հիմքով։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը դրական գնահատելով հանդերձ Ազատ քաղաքացի քաղաքացիական նախաձեռնությունների աջակցման կենտրոնի ղեկավար Հովսեփ Խոշորձյանը 50 միլիոն դրամի շեմը բարձր է համարում։ Միաժամանակ առաջարկում է սահմանել մի վերին շեմ, որից բարձր արժեք ունեցող ապօրինի գույք տնօրինող անձը ենթարկվի քրեական պատասխանատվության։ Որ որոշակի շեմ կա, որից հետո անպայման պետք է նստի, որովհետև այդպես չի էլի, ասենք հավ են գողանում, տանում նստացնում են ժամանակին, հիմա ասենք 100 միլիոնավոր դոլարներ գողացողներ կան, որոնք ուղղակի վերցնես, ասես լավ,
ինչ արի արել ես, մենակ թե տուր բյուջե մի տեսակ սխալ կլինի արտադրության տեսակից, որովհետև կանխարգելիչ գաղափարը արդեն կորում է, ինչումն է էլ կանխարգելումը, եթե ցանկացած մարդ կարող է գողանալ, իմանալով, դե եթե բռնենեն, մեկը հետ կտամ, կպրծնեմ։ Այս նախագիծը վտանգի տակ է դնում ցանկացած անշարժ գույք, ասում է փաստաբան Տիգրան Աթանեսյանը, քանի որ անկախ Հայաստանի իրողությունները հաշվի առնելով, այսօր շատերը օբյեկտիվորեն ձեռքի տակ չունեն անշարժ գույքի ձեռքբերման թղթային հիմնավորումներ։ Օրենքի գաղափարին այդ ամջի դեմ չեմ, բայց արդյոք կարգավորումները որ առաջարկում են, հետարակություն է։ Դա բերելու է հարևանը հարևանները գրելու, գործ տալը դառնալու է, չգիտեմ, մարդու կարևորագույն հատկանիշ է հաճախորդներում։ Սա խաթարելու է մեր կենսաղը, չգիտեմ, սոցիալական շփումները, մեր ամեն ինչը այս, և որևէ դրական արդյունքի չի հանգեցնել։ Ես համոզված եմ, որ այդ հանցագործները, ում գույքը իրոք պետք է ագրավի մնալու է իրենց, որտեղ դա տարբեր ձևերով ձևակերպված է, իրենք միշտ լեզու կգտնեն այդ դատախազների հետ, ճանապարհ կգտնեն, մի հնար կանեն, կպահպանեն գույքը, իսկ ուժելու են մարդիկ, որոնք որ պարզապես սովորականի նման, սովորական քաղաքացու նման չեն կարողանում ցույց տալ այդ թղթերը։ Ըստ փաստաբանի ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը իր բնույթով պոպուլիստական է և իր առաջ դրված նպատակը չի լուծելու։ Սա էժան պլեպսի, շատ կնեք լյումպենի համար օրենք է, որոնց ուզում են ասել, որ դուք, որոնք իրականում ասենք մարդիկ տգետ են, ապիկար են, հակված են, չգիտեմ, կրիմինալ կյանքով ապրելու կամ պարզապես պորտաբույծ կյանքով ապրելու, այդ մարդկանց ուզում են համոզել, որ իրենք դժբախտ են, որտեղ մեկը հարուստ է։ Այս է բոլշևիզմը և սա է սարսափելին, սա նաև քաղաքացիական բախումների, չասեմ պատերազմի, չեմ ուզում ցույց տալ, ասել, բայց քաղաքացիական բախումների հիմք է լինելու։ Հովսեփ Խորշուդյանը լսել է մտահոգությունները, թե այս օրենքը իշխանության ձեռքին կարող է ծառայել իբրև գործիք հակառակորդների դեմ, բայց որպեսզի դա տեղի չունենա, քաղաքացիականությունը պետք է վերահսկի գործընթացը, և այնուամենայնիվ, ըստ պարոն Խորշուդյանի, Հայաստանը կարիք ունի ապօրինի ծագմամբ գույքի բռնագանձման մասին օրենքի։ Նախկին պաշտոնյաների թվից ես գիտեմ անուններ, մատների վրա կարելի հաշվել, որոնք ներգրաված չեն, որոնք չեն գողացել, չեն թալանել, չեն ապօրինի հարստացել, այլ իրենց անունները հիմա կարելի է թվարկել, բայց այն մնացածին իմաց չունի, մնացածը կլինեն հենց այն 100 միլիոնավոր դոլարների մուտքի աղբյուրը մեր բյուջեի համար, որը հիմա օր առաջ անհրաժեշտ է և մեր պաշտպանության համար, և մեր դպրոցաշինության համար, որտեղ այդ մարդիկ ոչ նորմալ բիզնեսմեններ են, որ ճիշտ ներդրումներ են անում, այդ մարդիկ այն որ ասում է փողի մեռած ուղղակի տանում են այդ փողերը դրսերում կազինոներում են տարվում, չգիտեմ, գույք են առնում այնտեղ, որ տարին մեկ գնան, ասենք, չգիտեմ ինչ կուրորտներում, հավայներում եսին որտեղ հանգստանան, հա, ասենք ճոխ ինչ որ կյանք են վարում, պչնանքով լի, իրենց համար այդ երկրի համար այդ գումարը կորած է, կոպիտ ասած, իրանց ձեռքում հայտնված գումարը, այնպես որ ամենավերջին նույնիսկ այդ փաստարկը կա, որ պետք է օր առաջ դա բերվի տնտեսության մեջ, վերադարձվի հանրությանը։ Իրավական ակտերի հրապարակման կայքում ապօրենի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի շուրջ քննարկումներ ծավալելու և առաջարկներ ներկայացնելու ժամկետը սահմանված մինչև սեպտեմբերի 30-ը, այս պահին մասնակիցների 94%-ը նախագծին քվեարկել է կողմ, 6%-ը դեմ։